Հրեաների Զատիկը մօտ էր, եւ Յիսուս Երուսաղէմ ելաւ։ Եւ տաճարի մէջ գտաւ նրանց, որ վաճառում էին արջառներ, ոչխարներ եւ աղաւնիներ, ինչպէս նաեւ լումայափոխներ, որ նստած էին։ Եւ չուանից խարազան շինեց ու բոլորին տաճարից դուրս հանեց, նաեւ ոչխարներն ու արջառները, իսկ լումայափոխների պղնձադրամները ցիր ու ցան արեց եւ նրանց սեղանները շուռ տուեց։ Իսկ աղաւնի վաճառողներին ասաց. «Դրանք այստեղից վերցրէք եւ իմ Հօր տունը վաճառատան մի վերածէք»։ Նրա աշակերտները հետո յիշեցին, որ գրուած է. «Քո տան նկատմամբ իմ նախանձախնդրութիւնը ինձ պիտի ուտի»։ Հրեաները նրան ասացին. «Ի՞նչ նշան ցոյց կը տաս մեզ, թէ իրաւունք ունես այդ բանն անելու»։